teie tore. Tee varad, inkjulga varad, teie saa varad, inkjulga. Inkjulga siin saavad on palas malas, vesi tervinaisunkid ja kaidunk vesi tervinaisunkid. Փոքր Խանչալիի հրդեհից դուժած ընտանիքին օգնություն ցուցաբերեց Նինոջ Մինդայի մունիցիպալիտետը, հիշեցնենք մայիսի 26-ին Փոքր Խանչալիում գրեթե ամբողջությամբ այրվել էր Իսպիրյանների տունը։ Տեղում ՀԴՀ-ը մայելու համար 3 հրշեջ մեքենա էր աշխատել, սակայն կրակիչ իրաններից ինչ-որ բան փրկել չէր հաջողվել։ Այրվող տան շուրջը հավաքվել ողջ գյուղը մեծ ու փոքր գյուղացները պատմում, որ այդ պահին ընտանիքին ոչնչով օգնել չեն կարողացել, որովհետև կրակի ուժ գինբոցը ողջ տունը շրջափակել։ Նախապես ենք գիտեք 10 հազար Կարող եք կախել 10-ից, գոնե մի նախադասություն թե ոչ 4-ից, բայց այսօր մակարգավիճակով ես որպես իմաներանցս ու ես որպես քյուղի բնակիչ, որպես մարդ շատ ուրախացնում եմ։ Քեզի պես, ամենառաջ քեզի պես, քեզի պես, այո, եթե մնացած բոլորի պես, մունիցիպալիտետի բոլոր աշխատողների պես, մեր դեպուտատի նման աշխատող ունենք ու մարդիկ մարդու հոգսը հոգալով մտածենք, որ ամենառաջ նկարք հարցն է, նախի վարաշ մասուն օգնություն հասնել, հետո նոր մտածել հետագանվելիքների համար։ Իսկ քանոր դուք ես որ այդ ամեն ինչը կարգավորել եք մարդու այլ մարդավարի ձևով, ես շնորհակալություն եմ այդ ձեզանից, քանի որ դուք եք էստեղ, Տիգինանի, Ընկերտոնայան, Արմեն ջան, Արմենի ջան, բոլորիս է շնորհակալություն ձեր ցավականին, քանի որ դուք մեր ողքին եք, քանի որ դուք մեր ողքերը հոգակ եք, քանի որ դուք միշտ անգամ մեր ողքին եք, մենք էլ եք տեղ քուր, լուբոյ բանակայում, ինչ տարված կորելի, ինչ հնարավորություններ, ձեզի դեպի ձեզի մենք էլ ողքնից միշտ անգամ մնացած հարցերը կարգավորելու համար։ Շնորհակալություն ձեր օգնության համար Տիգինանի, շնորհակալություն այն հնարավորությունների համար դուք ստեղծեցիք ո՞ր տեղան օջախը, ես կարգավիճակի դուս գամ, դա մարդու մարդավարի քայլ է։ Շնորհակալություն մեր գյուղացիներից, համագյուղացիներից, որովհետև աջակցեցին մեր նեղ վիճակին, մունիցիպալիտետին, պարոն Հենզել Մեգոյանից շնորհակալություն, որ մեզ նեղ վիճակից մեզի դուրս հանեցին։ Ելույթին չասեմ, շնորհակալություն բոլորից, որ սա եկան մի մարդու պես օգնեցին, համ փողով, համ իրենց ծանր աշխատանքներով, շնորհակալություն բոլորից։ Նինոջ Մինդայի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանը, քաղաքապետի երկրորդ տեղակալ Արտավարդ Տոնոյանը վարչատարածքի և գյուղի քաղաքապետանի ներկայացուցիչների հետ այցելեցին գյուղ տուժած ընտանիքին իրենց աջակցությունը ցուցաբերելու։ 10,000 լարի օգնություն տրվեց ընտանիքին հրդեհի հետևանքները վերացնելու տունը բարեկարգելու համար։ Ուրեմն, ինչպես գիտեք, քաղաքապետարանում գործում է համապատասխան հանձնաժողով, որը զբաղվում է համապատասխան դիմումների, ուրեմն, քննարկումով և հիմնականում մենք քննարկում ենք ուրեմն աղետներից տուժված դիմումների հետևանքով ուրեմն ստացած, այսպես ասած, վնասների չափը և օժանդակում ենք և գումար ենք հատկացնում և համապատասխանորեն ունենք տվյալ այս ամսվա ուրեմն կտրվածքով քննարկել ենք 8 դիմում, այս 8 դիմումից ամենա, այսպես ասած, անմխիթար վիճակում էր Իսպիրյան Վարդանի ընտանիքը, ընտանիքի դիմումը, ինչպես գիտեք, հրդերվել էր նրա տունը ամբողջովին, և մեր հանձնաժողովը այս դիմումի վերաբերյալ ուրեմն որոշեցինք օգնել նրան գումարի տեսքով 10,000 լարի։ Այս փողը նա կստանա ուրեմն գալող շաբաթվա ընթացքում և կօգտագործի իր տունը վերանորոգելու համար։ Մենք ունենք ռեզերվային ֆոնդ բյուջեում, ասեմ, որ մեր հանձնաժողովը հատկացնում է փողերը հենց այդ ռեզերվային ֆոնդից։ Ամենամեծ գումարը հատկացրել ենք ուրեմն այդ օբյեկտի համար, իսկ մնացած դիմումներին հետևաբար արդեն ստացած վնասի չափով։
Նշենք, որ Իսպիրյան Վարդանի ընտանիքի կողքին այս ծանր պայմաններում կանգնած էր ողջ գյուղ, առաջինը գյուղացները հավաքեցին գումար իրենց համագյուղացուն ծանր իրավիճակից դուրս բերելու համար։ Բացի այդ, տան վերակառուցման աշխատանքներում ևս նրանք ամասն չմնացին, շատերը ցուցաբերեցին նաև ֆիզիկական օգնություն։